Հայկական ծիրանից ստացված անուշեղենը համտեսում ու հիանում են հյուրերը։ Դժգոհում են բերքը քաղաք բերող գյուղացիները, ասում են անցած տարի այս օրերին կրկնակի թանկ էին վաճառում։ Հիմա ամենաբարձր գինը 1500 դրամն է։ Դա մենք վաճառում ենք 2500-2000։ Էժանացում չեն նկատել շուկաներում վերավաճառողները։ Այս ժամանակները նույնն է, իսկ հիմա արդեն որ ասում եմ համատարած սկսեցին հասնել, հասնանան Արտաշատը, Մասիս, Արարատը, արդեն այս ժամանակ մի քիչ ավելի էժանան։ Կեժանանա, այն էլ ինչպես։ Ցրտարությունների եւ փոշոտում չլինելու պատճառով բերքը քիչ է։ Այս տարի եղանակը բարի չէր, եթե եկողը բարեբեր լինի, Հայաստանում զգալու են, թե ինչ է պատուհասել հայկական ծիրանին, վստահ է գործարարը։ Ուզբեկստանը գրավում է հայկական ծիրանի շուկան, աբսուրդն այն է, որ գրավում է հենց հայկական սորտի ծիրանով։ Մենք այդպես էլ չկարողացանք աշխատել, որ բոլորի ենթագիտակցության միջից հանենք շալախ բառը, էլի։ Երևանյան ծիրանը շալախ անունով են մշակում ուզբեկները, սորտաբարելավում անում։ Իսկ մեզ մոտ 90-ականներից առ այսօր ոչ մի տիպի սելեկցիոն աշխատանքներ չի կատարվել։ Ռուսական շուկայից զրկվելը կատակ բան չէ, զգուշացնում է գործարարը։ Տեսեք, Բելգիա, Եվրոպա, որ մենք այդքան խոսում ենք արտահանումներ, անեցինք, բան 3 տոննա, 2 տոննա, մի տոննա խնդալու ցածը, շատ խնդալու ցուցանիշներ եւ մեր միակ շուկան այս կարելի ասել ռուսական շուկան է եւ ուզբեկները շատ լավ աշխատում են այդ շուկայի վրա։ Ուզբեկների շատ լավ աշխատելը թվերի տեսքով ըստ գործարարի։ Ուզբեկստանը տարեկան 750,000 տոննա ծիրան է արտահանում։ Հայաստանի ամենաբարձր ցուցանիշը 35,000 տոննան է։ Միջին վիճակագրական գործարարը, որ փորձի Եվրոպա ընդհանուր միջև Գերմանիա արտահանել ծիրան, $3 ծիրանի վրա առնվազն գին է ավելանալու։ Իսկ Ուզբեկստանը $0.4 է արտահանում։ Տեսեք ինչ մրցակցային առավելություն ունեն։ Հայկական ծիրանը պահանջված դարձնելու տարբերակներ դեռ կան, ասում է Մնացականյանը, առաջարկել է պետական գերատեսչություններից ոչ մի արձագանք։ Մերձավոր արևելքի շուկան շատ լավ շուկա է, գոնե օթային ճանապարհով որ արտահանում անեն բավականին կընդլայնվի, Դուբայ, Քաթար, թեկուզ Օման, Եմեն, բայց ոչ մի աշխատանք չի տանում եւ Թուրքիայից վերնատարներով հանգիստ մտցնում են եւ իրացնում են եւ մենք մնացել ենք այսպես ասած օթի մեջ։ Օթի մեջ մնալու մասին հիմա նաեւ ծիրանի վերամշակված արտադրանքը վաճառողներն են ասում։ Արտահանման ծավալներն անհամեմատ նվազել են նաեւ դոլարի ու ռուբլու արժեզրկման պատճառով։ Պնդում են, որ արտահանելիս հաճախ անգամ ինքնարժեքը հետ չեն բերում։ Տրանսպորտը էս այնն է, չէ՞, երախիքը մենք էսից այս անկապս չեմ բացառում, որ մի օր գյուղացին խաղողի այգիների նման ծիրանի այգիներից էլ ձեռք քաշի, կտրի փայտանյութի վերածի։ Հայկական շուկան փոքր է, հազարավոր տոննաներն իրացնել ուղակի չեն կարող։ Սկսած հաջորդ տարի ու շարունակական գնանկում է լինելու։ Գոնե գիտակցում եք, որ խոսքը հայկական բրենդի մասին է։ Պատասխանատու պաշտոնյաներին հռետորական հարց է տալիս գործարարը։ Գուցե չգիտեն, ուստի հիշեցնում է։ Ծիրանի լատինական անվանումը Prunus armeniaca է կոչվում։ Հասկանում եք, մենք մի քանի տարի հետո չեն կարողանալու ապացուցել, որ ծիրանը հայկական ծագում ունի, այսպես ասած, մեր դեմքն է, մեր այցեքարտն է։ Արփիս Քեսյան, Միլենա Պողոսյան, Արմենապրեսյան, Հայլուր։